Շատերը գուցե հիշեցին 3 տասնամյակ առաջ այսօրը որտեղ էին, ում ընկերակցությամբ, որ սրճարանում, երկրի որ անկյունում կամ ում տանի ինչ զգացողություններ ունեին։ Ես 10 տարեկան էի, շատ բան չգիտեի, բայց շատ բան հասկանում էի։ Գիտեի, որ մեր տանը սրբություն սրբոցը մայիսի 28-ն է, մեր անկախության ու հանրապետության հռչակման տոնը։ Իսկ սեպտեմբերի 21-ը ինձ համար եղավ շրջադարձային օր։ Հայրս ինձ դասյարակելիս կամ պարզապես հետս զրուցելիս միշտ ասում էր ու հորդորում, որ տղամարդը լաց չի լինում։ Սեպտեմբերի 21-ին կյանքի այդ դասը ճեն ապակու պես փշրվեց, երբ տեսա, ինչպես է հայրս երեխայի պես լաց լինում։ Հպարտությանը խառնված հուզմունք, անկրկնելի ապրումներ։ Ինքնորոշում, անկախության հռչակում, թե վերականգնում, երրորդ հանրապետություն, ինչ անվանում էլ տանք, միևնույնն է։ Սեպտեմբերի 21-ը մեր ազգային տոնացույցի ամենանվիրական օրերից է։ Ազատ, ինքնուրույն և հավաքական գիտակցությամբ ապրելու, արարելու և ժառանգելու տոն։ Այսօր նաև խոկալու, խոնարվելու, խունկ ծխելու, աղոթք բարձրացնելու օր է։ Հայրենիքի ազատագրության դատին իրենց կյանքը նվիրաբերած մեր բոլոր հերոս հայորդիների հոգիների խաղաղության համար։ Սեպտեմբերի 21-ը միայն հանրաքվե և ազատ քվեատուփ չէ, կազմակերպված քաղաքական միավոր դառնալու հայտարարություն, միջազգային ընտանիքին անդամակցելու գործընթաց։ Անկախությունը մի ամբողջ դարաշրջան է, բոսոր արյամբ գրված հաղթանակի տարեգրություն։ Սեպտեմբերի 21-ը կորսված Գետաշենու Շահումյան է, Արցախյան շարժում է, դաժան պատերազմ, անդառնալի կորուստներ ու ճգնաժամ։ Սեպտեմբերի 21-ը հայ կամավորն է, հայկական բանակը, հողը պաշտպանող զինվորն ու նրա սպան, արյան կանչով աշխարի 4 ծագերից այստեղ եկած հայն է, առանց սնունդ, հագուստ ու ջերուցում մեծացած սնունդն է, որի հաղթելու կամքը անկոտրում է, որը գլուխ չի խոնարի ոչ մի վատի առաջ։ Անկախ ապրելու մեր իրավունքը մեզնից էլ ոչ ոք չի կարողանալու խլել։ Մենք պարտավոր ենք լինել լավագույնը, այլ ընտրանք չկա։ Պարտավոր ենք լինել հզորագույնը։ Այդ մեծ նպատակների համար, սակայն, պիտի իրար հանդուրժել սովորենք։ Ընտանիքը, հավատը, մշակույթն ու բանակը պինդ պահենք։ Արժեքները չմսխենք։ Չտրվենք մոլորեցնող բարրերի, կախարդական եզրույթների գայթակղությանը։ Անկախությունը բարդ և ծանր գործընթաց է, տասնամյակների հարատև աշխատանք, ամենօրյա նվիրումով իմաստավորվող գործընթաց է։ Սեփական եսը հավաքական մենքին խառնելու գիտակցությունն է անկախությունը։ Այդ գիտակցությունը կրող մարդը չի կարող պարտվել ոչ դրսում, ոչ ներսում։ Մեր երկում թշնամիներ որոնելու անպատուղ քայլեր չառնենք։ Ով օրենք ու կարգ խախտեց, թող պատժվի ամբողջ խստությամբ, բայց եկեք իրար չբզկտենք։ Հռոմի պապից ավել կաթոլիկ երևալու համար կարոցածը չքանդենք, ընկեր փանջունի չդառնանք, այդքան ռեսուրս ու ժամանակ չունենք։ Հայաստանը պիտի դառնա ժամանակակից, արդիական, հզոր տնտեսությամբ ու ամուր բանակով պետություն, որի քաղաքացին շոշափելի հպարտությամբ պիտի կրի կապույտ անձնագիրը։ Դրա համար ոգի է պետք, կենթանի ոգի, որը երազելու և նպատակ դնելու ուժ կտա մեզ։ Սա է յուրաքանչյուր հայ երազանքը։ Անվանեք սա ռոմանտիզմ։ Վայ այն ժողովրդին, որի ազգային իդեալը հզորությունը չէ։ Վայ այն ժողովրդին, որն իր փրկությունը փնտրում է օտարի սապոգի տակ։ Ունենք հրաշք երիտասարդություն, որն ընկրկող չէ, որը գիտե ինչ բան է անկախության գինը, որը գիտե ակնայից մինչև հորադիզ ու մեծ մռավ, ձմռանը մինուս 30-ի և ամռանը պլյուս 45-ի պայմաններում ինչպես պահել հայրենի եզերքը։ Անկախություն նշանակում է հզորություն, հզոր լինելու բանաձևի հիմքում այս հողի վրա ապրող մարդն է, արժանապատիվ վարձատրության, բարեկեցիկ կյանքով ապրող, աշխատող ու իրավունքները պաշտպանված մարդը։ Հզորության հիմքը գաղափարական և մարտունակ բանակն է,
որը հենց այդ անկախության եւ անվտանգության երաշխավորն է։ Գեցի Հայաստանի Հանրապետությունը փառք նրա անկախության համար արյունթափած զավակներին։ Հրճակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ 1990 թվական օգոստոսի 23 Հայաստանի անկախացման սկիզբը դրված էր։ Դա այն ժամանակ էր, երբ մարտեր էին հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով։ Խորհրդարանը որոշեց դե յուրե անկախությունն ամրագրելու համար անհրաժեշտ էր հանրաքվե։ Ես ոմե մեծ ծափերի պետք է արժանանար այս։ Մեկ տարի անց 1991 թվականի սեպտեմբերի 21-ին անցկացվեց ԽՍՀՄ կազմից դուրս գալու եւ անկախ պետականություն հրճակելու նպատակով հանրաքվե խորհրդային ընտրական օրենսգրքով։ Հայաստանի ժողովուրդը 2,043,000 մարդ այո ասաց անկախությանը դրական պատասխանելով։ Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի ժողովրդավարական անկախ պետություն ԽՍՀՄ կազմից դուրս հարցին։ Հրճակագիրն ընդունվեց առանց դեմ ու ձեռնպահների։ Հայաստանի Հանրապետության Երագույն խորհուրդը հրճակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Հայաստանն արդեն անկախ պետություն էր։ Հայաստանի Հանրապետությունը ունի իր դրոշը, դինանշանը եւ հիմնը։ Քաղաքացիների որոշումն օրհնեց ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը։ Անկախության ճանապարհով հասնել ազատագրված Հայ ոգեգանության նոր հարցունքների 1992 թվականի հունվարի 28-ին ստեղծվեց անկախության կարևորագույն բաղադրիչներից մեկը՝ Հայոց ազգային բանակը։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Arnews.